Անուն հոր և որդվող և հոգվույն սրկու համեն։ Այսօրվա մեր եկեղեցու ընթերցելիք նյութը, որ մենք անվանում ենք անառակ որդու վերադարձը, շատ աստվածաբաններ դեր հնուցի վեր ավետարանը գրելու ժամանակներից համարել են ավետարան ավետարանի մեջ։ Տերը թող մեզ ուշադիր լսելու, օրհնվելու շնորհք և ողորմություն իջացնի։ Մենք շատ ենք ուզում, որպեսզի հետ չմնանք։ Մի բան ուզում եմ ձեզ ստույգ պատմեմ, որ այսօր մեր սերտողության կամ աստվածաշնչի կարդալու հիմքերից մեկն է։ Օրինակ, երբեմն մենք բաներ կա չենք հասկանում, թե մեր կյանքի մեջ իրողություններ, որ չենք կարողանում բացատրել, թե մեր արազատների ընթացքի մեջ բաներ կա չենք կարող հասկանալ։ Մենք պիտի փոխենք մեր տեսանկյունը։ Օրինակ, աստվածաշնչի սերտողությունը մեզ թույլ է տալիս Աստծո տեսանկյունից նայենք մեր կատարելիք քայլերը, սա շատ կարևոր է։ Իմ տղան մի հատ նկար ուներ, ես վերջը այդ վերցրեցի, շրջանակի մեջ դրեցի, իմ սենյակում այսօր ամենակարևոր նկարներից մեկն էր։ Մի նկարիչ նկարել էր Հիսուսին խաչելության ժամանակ վերևից, այդ մենք ո՞նց է դրան նայում Աստված։ Աստված նայում է Հիսուսը կախված խաչի վրա, այդ նկարն եմ պատմում։ Եվ տեսնում է ներքևում դաշտեր են, մշակված ու անմշակ։ Մեր կյանքը ժամանակ առ ժամանակ մենք պետք է անպայման այնպես անենք, որ տեսնենք, այս ես, բա Աստված ինչը ասում իմ մասին, բա ուրիշները ինչ են ասում իմ մասին, և կողքից նայելուց մենք շատ ճշմարտություններ կարող ենք հայտնաբերել, ոչ թե ընգնենք ինքնահիացման թմիրի մեջ։ Եզնիկ Կողբեցին ասում է, որ մարդու խելքը, ինտելեկտը, մտավոր կարողությունը այնպես է տրված, ամեն մարդ մտածում է ինքը խելուկ է։ Այսօր մենք միշտ մտածում ենք, որ հայերը խելացի են, 25 տարի մենք պետություն ենք կերտում, կամ 27-30 տարի չգիտեմ, և այս պետությունը աշխարհի ամենահետամնաց երկիրն է։ Հայաստանը այսօր չեմպիոնը վթարների քանակով, որ մահվան երկ են ունենում, աշխարհում առաջին տեղն ենք, վախ, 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 ինչի համար, մենք հեշտ չենք նայում, ես ո՞նց է սենց։ Լավ, անցյալ տարի առաջի տեղն էինք, նախանցյալ տարի առաջի տեղը, այս տարի հունվար, փետրվար ամիսներով մենք մեծագույն հանճար ենք, ինչի։ Ուրիշ երկրներում էլ կան հարուստներ, թմրադեղ կիրառողներ, հարբած մեքենա քշող, այդ ո՞նց է, որ մենք առաջի տեղն ենք։ Սրանք խորհելու արիքներ են տալի, որ մենք մեզ մտածում ենք խելացի և իմաստուն, բայց Աստված ողորմածը թող մեզ հասկացնի, որ այդքան են իմաստուն ու խելացի չենք։ Այսօրվա ավետարանը 3 մասից է բաղկացած ընթերցումը, Ղուկասի անառակ որդու վերադարձը։ Ես ուզում եմ հատ-հատ մի հատ նայենք, տեսնենք էս ինչ բան է, որ ամբողջ ավետարանը խտացրել է Սուրբ Ղուկասը իր մի գլխի մեջ։ Շատ մաքսավորներ ու մեղավորներ գալիս էին Հիսուսի մոտ նրան ասելու, լսելու։ Փարիսեցիներն ու դպիրները տրտնջում էին և այսում, այս մարդը ընդունում է մեղավորներին ու նրանց հետ հաց է ուտում։ Եվ նա այս առակը ասես նրանց, ձեզանից ով է այն մարդը, որ 100 ոչխար ունենա, և եթե դրանցից մեկը կորցնի, չի թողնի 99-ին անապատում և գնա այն կորածի ետևից, մինչև որ գտնի։ Եվ երբ գտնի, ուրախացած կդրի իր ուսերին, և տուն գալով կկանչի բարեկամներին ու հարևաններին և նրանց կասի, ուրախացեք ինձ հետ, քանի որ իմ կորած ոչխարը գտա։ Ասում եմ ձեզ,
թե այսպիսի ուրախություն պիտի լինի երկնքում 1 մեղավորի ապաշխարության համար, քան 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ։ Սա առաջի դրվագն է, որ Հիսուսը անառակ որդու առակում պատմում է։ Այս դրվագի էությունը շատ մի քիչ բարդություն ունի։ Ոչխարը շատ դժվար է կորում։ Եթե ոչխարներին նայեք, ես կյանքումս մի անգամ եմ այդպես վայելել գյուղը, որ մի ամիս մի հատ հավից վախեցա, որ թևերը բացեց, հերս ասեց, այ մարդ, ես մարդը մեղ երեխա, հրգեք գյուղ, թող հավ ճիպտ ևնա, գնացի գյուղ, տեսա, այս հավերը թևեր ունեն, բան, այս հորթերը բան, տես, բայց մի հետաքրքիր բան ձեզ ասեմ ոչխարի մասին, իբոր ոչխարներին հավաքում են, գլուխները իրար մոտ են բերում, սրանք չեն գնում ինքնագլուխ ձևով գնանք ավելի լավ խոտման գանք եւ այլն, բայց հնարավոր է, որ այս մեկը մի քիչ ավելի հայերեն ասած շուստրե է, ասել է, այ այս դմբոները սենց են գնում երկար է, ես սենց կարճ դուս կդամ, այն կանաչ խոտերն էլ կուտեմ ու մոլորվել է, հնարավոր է, չգիտենք ոնց է մոլորվել, բայց երբ որ հովիվը հաշվում էր, ինչ-որ սխալ էր դուրս գալիս, ասում է, եթե այս հովիվը իսկական է, չեմ ամ, տեղյակ եք, թե չէ, գյուղում հանգարց մի ոչխար կորեր, ամբողջ գյուղը խառնվում էր իրար, վախենում են, այսօր նրա ոչխարն է կորել, վաղը իմը կկորի, ես ինչ բան է, ոչխարի կորելը որն է, ամբողջ գյուղը խառնվում էր, մասնավոր հովիվները եւ այդ ոչխարների գնացող տեղը իմացող եկող մարդիկ վեր էին կենում գնան, որ այդ ոչխարը գտնեն, բայց Հիսուսը ուրիշ մի բան է պատմում, ասում է, ինչքան ցավ կքաշի հովիվը, եւ այս հովիվը կգնա, կգտնի ոչխարին, կդնի ուսերին ու կբերի։ Աստծո տեսանկյունից, սիրելի եղբայրներ եւ քույրեր, մեր Տերը ճիշտ էսպես է մեզ հովություն անում, նա այդ ոչխարը, որ ես եմ, որ դու ես, դնում է իրա ուսերին, բերում, խառնում է հոտին, մոտ կարծեմ 25 տարի առաջ էր, մոտ 93 թվին, որ մեր աղոթաժողովը մոտ 1500 մենակ Երևանի, ես մի տեղը երկու դահլիճում ենք Երևանում հավաքվում, մարդիկ կային, նոր մի կին մոտեցավ ինձ, մի բան ասեց, ես այդ օրվանից սկսեցի վախենալ Աստծուց, գիտեք ինչ ասեց, ասեց, ես տեսիլք եմ տեսել, աղոթք եմ արել, Աստված ինձ բերել աստեղ, լսում եմ, բայց ես որոշել եմ չգամ, ասի, Խուրիկ ջան, դու հասկանում ես ինչ ես ասում, հա ասեց, Աստված տենց եմ որոշել, ես սենց եմ որոշում, ես իտ ուրա վախեցա Աստծուց, ասեցի, ես մարդը ի վիճակի չի, իրա կյանքը նայի Աստծո տեսանկյունից, Աստված որոշել է, եւ ես չեմ ենթարկում, բայց դրանից առաջ ես էլ նույն վիճակում էի, Աստված ինձ ասում էր, վերկաց գնա Բաքու եւ ավետարան քարոզի, ես այ մարդը ասում է, ես թուրքերը բավոր հանգարց հավատան փրկվել, ավելի լավ չի չհավատան, ես ջերման ասեց, էդ ի՞նչ հատեց հետդ կատարվել, ասի, սենց բան եղել է, այդտեղ ասում է, մի վախ, վերկաց իրար հետ գնանք, ու վերկացանք գնացինք, ջերման պատմությունը գիտեք, թե չէ, շատ ճանապարհի օդանավակայանում շատ ծանր բաներ եղան, բայց աղոթով աղոթ քարեցինք, Աստված շտկեց եւ տասնյակ հազարավոր կարողացանք թերթիկներ բաժանել Փառք Աստծո։ Ինչ եմ ուզում ասեմ, մենք զգուշ մնանք, մենք Աստծուց երկյուղ ունենանք, մենք վախենանք Աստծուն, միշտ հիշենք, Իսրայելը մեղքեր գործում, երբ որ Աստծուց սկսում էին չվախենալ, օրինակ իրանք գիտեին իրենց պատմությունը, որ ինչ փորձանքներ կարա պատահի իրենց, և իրենք դարձյալ չէին վախենում, կուրքը դնում, պաշտում էին, էլ ուրիշ գործում ես անելու, Աստծո անունը անարգելու, էլ ուրիշ ձև, մեթոդ, եղանակ չգիտես, ուրեմն Աստված
գրկում է այդ ոչխարին, տնում է իր ուսերին, վերում խառնում է հոտին։ Սա Աստծո կատարած գործն է։ Կարծես թե այս ոչխարը ոչ մի բան չի անում, իր հանճարի տաղանդի շնորհիվ մենակ հոտից դուրս էր մնացել։ Ավելի հետաքրքիրը հաջորդ պատմությունը։ Ով է այն կինը, որ 10 արծաթյա դրամ ունենա, կորցնի դրանցից մեկը, ճրակը չի վառի տունը ավլելով, ջանասիրաբար փնտրի, մինչև գտնի։ Եվ երբ կգտնի, կկանչի բարեկամներին ու հարևաններին ու կասի, ուրախացեք ինձ հետ, որովհետև կորցրած դրամս կթա։ Այսպես եմ ասում ձեզ, այսպես էլ Աստծո հրեշտակների առջև ուրախություն կլինի մեկ մեղավորի համար, որ ապաշխարում է։ Այստեղ մի քիչ այդ լսող ականջները, ում պատմում էր Հիսուսը, այնքան էլ լավ չվերաբերվեցին սրան։ Կնգախ է ասում, այդ տանը մարդ չկա։ Հարցը սա էր, որ սա եկեղեցու Քրիստոսի անունը հավատացողների գործն է։ Ես չեմ ասում, դուք տենց գյուղական տեղ հեջ եղել է, որ մի թանկարժեք բան կորցնեք, մենք մատանի ենք կորցրել, լույսերը վառեցինք, բան արինք, ավել բերեցինք, սեցինք, բան և այլն։ Այսինքն, այս բաները ճարահատյալ քայլեր են։ Այստեղ, որ ասում է ճրակ, ձեթից պատրաստած փոքր սենց ճրակներն էին, որ վառում էին։ Բայց դրանք ահռելի լույս էին տալի, եթե չհաշվենք, որ հաշվի առնենք, որ էլեկտրական լույսերը այնտեղ չի եղել, թեև մեր մոտ են առնում, երբեմն չի լինում, ինչա լույսը ենք։ Ուրեմն, այս կինը կամ եկեղեցին ինչ արեցին այդ կորած դրամը գտնելու համար։ Ես ձեզ հիշացնեմ, ինչ ասում Աստված։ Աստված ասում է, այդ դրամը ոտքեր չունի, որ միտեղ գնա։ Մարդիկ են անփույթ վարվել Աստծո այդ դրամի հետ, որի վրա Աստծո նկարը ու պատկերը կար, մարդիկ առհամարանքով կամ սխալ իրենց գործնեությամբ ծառայել են, որ այդ դրամը կորելա։ Այսօր մենք մեր ընտանիքներին նայելով, մեր երեխաների, մեր թոռների մեծ մասը սխալ մի կյանք ունեն, եվ այս սխալի մեծագույն պատասխանատվությունը մենք ենք կրում, որպեսի մենք մի ծայրահեղությունից մյուսն ենք ընկել, մեր երեխեն այդ ծայրահեղությունն ա տեսել և չի կարողացել հավասարակշիռ ընթացք ունենալ։ Մենք մի գեղեցիկ աղոթք ունի մեր եկեղեցին, մենք էլ շատ ենք կրկնում, պիտի ասենք մեղա Աստծո։ Այո։ Հիմա այս կինը մի հանճարեղ բան արեց, լույս վառեց։ Այդ ամբողջ տունը շոշափելով չես կարա գտնես, հետո դու չես կարա շոշափես տեղեր, որտեղ ասենք ուրիշ բաներ են, իրեր են դրած։ Աստված էլ իր տնտեսության մեջ լույս վառեց։ Հիշում եք ինչ ասում Հովհաննես Ավետարանիչը։ Ճշմարիտ լույսը նա է, անձ է ճշմարիտ լույսը, որ աշխարհ եկող բոլոր մարդկանց է լուսավորում։ Ուրեմն Աստված միակ լույս է դրել, հունարեն ֆարբարնա, ֆարոս։ Ուրեմն այդ լույսը դրել է Աստված, ամեն մարդու ինքը կարա լույս տա։ Եվ ես մարդուն ասի, արի բալիկս, հերիքա մնաս ես մութ, դատարկ, ցեխոտ տեղը, արի ես քեզ տանեմ հատուկ մի տեղ, պատվավոր մի տեղ, որտեղ դու չես ժանգոտվի, կեղտը քեզ չի ուտի։ Այս երկու տեսանկյունը կարծես թե դրամը ինչ արեց, որ կորը, ոչ իմանը չարեց, իրա հետ վարվողներ անփույթ, կամ թե ինչ-որ սխալ գործեր արե այդ տան մեջ, կամ վեճեր եղե, կամ այդ փաթույթն էին խփե, ջարդե, քցե, չգիտեմ, որ ուղակի դրամը կորել էր, հայերեն ասած, ընգե կորել էր, եսիմ ուրեր գնացել։ Բայց այս կինը երկրորդ քայլն էլ արեց, լույսը վառելը լավ բան է, բայց քիչ է, վերցրեց ավելը, վերցրեց և սկսեց դանդաղ կամաց և զգուշացյամբ ավլել։ Աստված սիրելի եղբայրներ և քույրեր, եկեղեցու մեջ սրբությունը դրեց, Քրիստոսի արյունը սրբում է,
ամեն զղջացողի մեղքերը եւ քավում է աշխարհի հանցանքները, այսինքն Քրիստոսի արյունը զորություն ուներ եւ մաքրության գործը կարողացավ անել եւ այդ մաքրության հաշվին էր որ մենք այսօր կարող ենք գտնվել Աստծո փառքի համար բայց միշտ հիշենք որ մենք այստեղ ինչ արեցինք ոչ մի բան էլ չարեցինք մենք ուղղակի վերընկած էինք այստեղ այս դրամի նման Աստված մեզ քթավ Աստված մեզ բերեց եւ իր փառքի շնորհքի ճոխությունը մեզ հացրեց դրամը շատ հետաքրքիր բան է բայց կարա այտենց մեռածի նման մի կողմ ընկած մնա հարկավոր է քտնել նրան մենք երբեմն մարդկանց հրավիրում ենք աղոթաժողովի որոնք դրամ չեն դեղց դրամ են նրանք այնքան են սպանել իրանց մեջ աստծո ներգործությունը եւ մենք նրանց կրկին ու կրկին համոզում ենք Տերը մեզ իմաստություն տա որպեսի աստվածային իմաստությունով օժտվենք եւ այս իմաստությունով կարողանանք բարի խորհենք խոսենք գործենք ամեն ժամ աստծո փառքի համար ամեն հաջորդ պատմությունը սա ուրիշ մի տեսանկյունից նայած էր անհարակ որդու վերադարձը հաջորդ պատմությունը կար պատմում է բայց մարդը որ կորել էր աստծո համար ինքը ինչ արեց կարդանք Հիսուսն ասաց մի մարդ երկու որդի ուներ նրանցից փոքրը հորն ասաց հայր տուր ինձ իմ հասանելիք բաժինը Եվ նա իր ունեցածը բաժանեց նրանց մեջ։ Շատ օրեր չանցած փոքր որդին ամեն բան հավաքեց ու հեռու երկիր գնաց։ Այնտեղ անառակ կյանք վարելով իր ստացածը ամբողջությամբ վատնեց։ Եվ երբ բոլոր ունեցածը ծախեց, այդ երկրում սով եղավ, եւ նա աղքատության մեջ ընկավ։ Պատմությունը շատ պարզ ու հասարակ է։ Բայց մի բան ավելացնեմ, որ հրեական իրականության մեջ, հրեա մտածողության մեջ այս տղու արածը աշխարհի մեծագույն հանցանքն էր։ Ինքը պիտի հնազանդ լիներ հորնումորը կամ հրամայում ամբարտավան տոնով։ Օղերս դու, իմ բաժինս դու, ես թողում եմ գնամ։ Եվ հետաքրքիր է, որ հայրը առանց զղջալու, առանց ճառերի այդ գործ արեց։ Թե մաման ինչ խոսեց, չգիտենք։ Դե մաման գիտեք, մաման կգնար, տղում կպաչեր, այ վալ այդ ուր ես գնեմ ընդեղ յուղու բրինչ չեն բաժանեմ, ընդեղ ես փորձանք կգա եւ այլն։ Ես հավատում եմ, որ մաման այդ բաներն ասեց, բայց հայրը սիրահոշար բաժանեց։ Հրեական ավանդության մեջ այս տղային պիտի սպանեին։ Իր ամբարտավան խոսքի լկտի վարմունքի համար սա համարվում էր 5-րդ պատվիրանի կոպիտ խախտում, պատվիր քո հորնում օրը, ոչ միայն այդպես ամբարտավան ճառը ասում հորը, հայրը երբ ուզեր ստացված կարող էր բաժանել, բաժանելուց հետո էլ իրավունք չունեին վերցնելու, պիտի սպասեին հոր մահին, ձեզ մի հատ հետաքրքիր բան պատմեմ, երբ որ ես միջնադարյան պատմությունները կարդում էի, մի հատ մարդ երկու երեխա ունենում, նենց առնում, որ դի ունեցվածքը բաժանի, այս ամբողջ իր այդ եզները, ոչխանները, ունեցվածքը, տունը, տալիս է մի հատ տղու, նոր կտակարան է ունենում ձեռագիր, այս էլ տալիս է մյուս տղուն, ամբողջ գյուղ այդ ձեռագիր ստացող ասնեն, էդի շահեց, թե ֆինանսապես ամենաթանգն է եղել, որ կարար 5-6 հատ տենց տուն առներ։ Բայց մենք այսօր կմտածենք, բա որտեղ պետք է ապրեր։ Այ մարդ, Աստված քեզ տեղ կտա։ Ուրեմն այս բաժանելն էլ հետաքրքիր բան է, որ Հերը բաժանեց, բայց միշտ հիշեք, որ ավակ որդին երկու բաժին պիտի ստանար։ Հետաքրքիր է, որ այս պատմությունը զուգահեռներ ունի հին ուխտում, մի քանի պատմություններ կա, բայց ամենազարմանալին Հովսեփի եւ նրա 11 եղբայրների պատմությունն է։ Հենց սրան աքսորում են, հենց
բարգավաճումա դառնումա Եգիպտոսի վարչապետը, հա, կառավարիչը, այդ ժամանակ այդ երկրում որտեղ այդ մեղքը գործվեց, սով սկսեց։ Հայերեն, որ թարգմանենք, ասում է Աստված դմփացնում է, խփում է, Աստված մեղքը անպատիժ չի թողում։ 12 հոգի իրար հետ միացան, եղբայրներով մեղք գործեցին, եւ այդ մեղքը պատիժ եղավ, եւ այդ պատիժը խփեց այդ տարածը շրջանում եւ սով սկսեց։ Հիմա ճիշտ ստեղ է։ Սովից դուրս գալու ժամանակ, երբ բոլոր ունեցածը վատնեց, այդ երկրում սով եղավ եւ նախկատության մեջ ընկավ։ Ես մի հատ ընկեր ունեի, այդպես հարուստ տղա էր, շատ փող ուներ էլի, այդպես լիքը ընկերներ ուներ, որ գնում էինք իրա մոտ, իրանց քաղաք Ռուսաստանում էր, սաղ գալիս էին, ժամանակ չուներ մեր հետ խոսալու, այնպես եղավ, էսի սննկացավ, ոչ մի ընկեր չուներ, ինձ զանգում ասում է, ի՞նչ կլինի, փող բան ճարի, արի, մենակ եմ մնաց է, մի հոգի չկա, որ գա հետս խոսա, ես ա մարդը, հենց փող ունես, լիքը ծանոթներ, բարեկամներ ունես, հենց փողդ վերջանում է, բոլորը քեզնից երես են թաքցնում, եւ ես մարդը ծանր վիճակի մեջ ընկա, որպեսի պատկերացնեք, ես հաջորդ բանը կարդալուց առաջ ծանոցեմ, որ օրինակ հայերը ստեղից գնում են Ռուսաստան, չեմ պատմել են ձեզ, թե չէ, ամաչում են, պատմեն, թե ինչ գործեր են անում, որ լսեք կսարսափեք, եթե հավատացնում եմ ձեզ, այդ գործերը հուշարեր ստեղաներ, միլիոնատեր կներ, մերոնք էլ, որ գնում են Ամերիկա, չեք պատկերացնի, ամենածանր, ամենավատ գործերն են անում, բայց ի տարբերություն Ռուսաստանի, նրանք շատ հարստանում են, ուրեմն տեսեք ինչ անում, նա գնաց այդ երկրի քաղաքացիներից մեկի մոտ ծառադարձավ ու նա նրան ուղարկեց իր ագարակը խոզեր արածացնելու։ Հրեական ընկալման մեջ աշխարի ամենավատ գործը խոզ պահելն էր, որտեղ սրանք գտնում են, որ այս խոզերը անմաքուր են, նրանց պահողը, նրանց կերին կպնողը, նրանց կպնողը անմաքուր մեկն է, մաքրվելու համար ինքը պիտի գնար Երուսաղեմ, է որտեղից գնար, փող չուներ։ Նա պատրաստ էր իր փորը նույնիսկ այդ թեփով լցնել, որ խոզերն էին ուտում, սակայն ոչ ոք չէր տալիս նրա։ Ավանդությունն ասում է, որ այս տղեն գնացել է այդ բանը, որ վերցնի, այդ ժամանակը տեղ մարդը եղեց, ձեռին խփել է, ասլա չհամարձակվես այդ խոզի կերածում տես, դու գիտեք, որ խոզերին այդ վերջի ամիսներին մորթելուց առաջ շատ լավ կերակրում են, որպեսի գիրանան և վաճառեն, ուրեմ ես որ սրա ձերք են խփում, այսի ղելքի ագարի, ասում ես ինչ եմ անում, լավ, ախմախ եմ, ես աստիճան, ինչ ասում սա, քանի վարձկաններ ունի իմ հայրը, հացով բավարարված և կուշտ, մինչեր ես այստեղ սովից մեռնում եմ։ Ուրեմն սա հիշեց իր հորտունը, հիշեց, որ տան մեջ շատ աշխատողներ կան, հիշեց, որ այս աշխատողները գոնե լավ հաց էին ուտում, իսկ ինքը ստեղ սովամահա, նույնիսկ խոզի կերածն է ուզում ուտի, անասունի կերը, էդ էլ թույլ չեն տալի, այդ տղա մեկ էր, բամեր խոզը չչաղանա, իրա բաժնից խես ուտում, մարդը ստափվում է, և ինքը զղջում է այստեղ իրա արարքների համար, և երբ զղջած խելքի եկավ, ասում է, պիտի գնամ, վերկենամ, գնամ հորս մոտ և նրան ասեմ, հետաքրքիր էստեղ բառերը, ինքը զղջում ասում է, վերկենամ, շատ մարդիկ են այս բանը անում, երբ որ Սուրբ Հոգին մեզ հանդիմանում է մեղքի համար, մենք ասում ենք, այ մարդ, ահոթեմ, որ Աստված մեղքսների, մի քիչ հետո
լավ, այ այն մարդն էլ ասենց վատ բան արե, այն էլ ասենց արե, համեմատում ենք իրար հետ եւ մեր մեղքը մնում է չլծված։ Բայց այս տղեն դա քրքիր բան է ասում։ Ելնեմ, գնամ իմ հոր մոտ ու ասեմ նրան. Հայր, մեղանչեցի երկնքի դեմ եւ քո առաջ։ Իրանք վախենում էին Աստված բառը ասեն, որովհետեւ պատվիրաններից չորրորդում ասում է Աստծո բերանը շատ միար քո Աստծո անունը քո բերանը միար պղծություն է։ Վախենում էին, ասում են երկնքի դեմ մեղք եմ գործել, յանի Աստծո դեմ։ Այսօր մենք շատ Աստված Աստված ենք անում, եւ մեր կողքինները նայում են ասում են այդ Աստվածը եթե կա վախի չի մեզ քո բերանը ցած դնում քիչ քո սաս Աստծոց։ Շատ զգուշ մնանք։ Աստված մեզ չի կանչել գեղեցիկ խոսքեր ասելու, Աստված մեզ կանչել է զղջալու, ապաշխարելու, նորոգվելու համար։ Գնամ ու հորս ասեմ, մտածում եմ, հայր, մեղանչեցի երկնքի դեմ ու քո առջև, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, ինձ քո վարձկաններից մեկը համարիր։ Ինքը այդ հոր հարազատ տղենը գնում ասի, ես արժանի չեմ, անկեղծ եմ ասում, արժանի չեմ քո երեխեն ըլնելու, ինձ վարձկան սարքի, բանվոր, ստրուկ, ծառա, որ հունարենը կարդաս, ստրուկի կարգավիճակի է հուշարում, որտև իր հոր տան ստրուկները ավելի լավ էին, քան այդ դրսում աշխատողները։ Այստեղ բարդ մի տեղ կա, եւ նա ելավ, տեսեք, որոշում կայացնելը մի բան է, ես երկու հատ գիրք ունեի, պատմեմ, որ տենակ ինչ հայերեն ասած կռիս մարդ եմ եղել, ուրեմն երկու հատ գիրք ունեի ֆրանսերեն, քարանձավների մասին, մեկի կազմը ճղված էր, այն մեկինը ճղված չէր։ Ես որոշեցի, որ այդ գրքերիցս մեկը տամ ընկերոջս, որին շատ էի հարգում, ինքն էլ էր սիրում քարանձավները եւ ֆրանսերեն գիտեր։ Երբ որ որոշեցի, որ տամ, այդ ճղվածը ուզի տամ, հետո ամաչեցի, ասի չես կտամ, ասենց կռիվ գնաց մեջս, ոչ մեկն էլ չտվեցի։ Անկեղծ պատմում, ես ենք մենք։ Իմ էությունն ասա, չգիտեմ, երևի դուք ավելի լավ եք, բայց սա մարդկային մեր էությունն է։ Եվ որ Քրիստոսը գալիս է մեր սրտի մեջ, մեր էությունը փոխում է։ Մեզ ասում է, իրար առջև խոնարհվեք։ Դուք եթե կարողանաք ասում է խոնարհվել, Աստված բարձրացնողն է, ձեզ կբարձրացնի, ինչքան չի գրած, շատ կբարձրացնի։ Օրակներ եք էլի, ինչքան մեծ մարդիկ են եղի աշխարհում, շատ մեծ գիտնականներ, չէ՞, բայց բոլորս գիտենք Ստեփանոս նախավկա, աշխարհում ուր գնում ես ասա գիտեն, բոլորը գիտեն, մի հատ տղա եղել, Սիմոնը եղի անունը, դարել է Պետրոս առաքյար, չէ՞, ինքն ասել է իմ ուրացումները գրեք, ուզել են չգրել, ամաչել են, իրան շիֆն է եղել, ասել է չէ գրեք, ես հետ եմ։ Սա է իր անձը ունայնացնելը եւ Աստված բարձրացրեց։ Մենք երկինք ենք գնալու, տեսնելու ենք ես անգրագետ, կիսագրագետ առաքյալները Աստծո փառած աթոռներին նստած, բայց ես ու դու, որ այսօր ամաչում ենք մեր մեղքերից, չենք խոստովանում, մենք շատ վատ տեղ կարողա գնանք, Տերը Թոմես ողորմի։ Ելավ ու եկավ, ասում է, իր հոր մոտ, բայց բառը հեչ դե չի սազում, ասում է, բայց հայրը հեռվից տեսավ, գտած ու ընդառաջ գնաց։ Այստեղ արևմտյան հայերենում գրած է վազեց, շատ ամոթ բան էր հոր համար, որ վազեր տղուն դիմավորեր,
Ամեն տարի այս բանը պատմելուց հորս եմ հիշում։ Ուրեմն պետական օրենքը նենց էր, որ ես կարայի բանակ չգնայի, որտեղ հերնումերս մեծ էին։ Ես գնացի ամբարտավան մարդ։ Գնացի բանկոմատ, խնդրեցի ինձ բանակ տանեն։ Այս մարդն ասեց, այդ տղա ասեց, խո դու բան չես, ծուռ չես, ինչ գործ ունես, հերդ մերդ մեծ են, բան, վերջը գնացին բանակ։ Մենք էլ լավ էր իմ համար, տենց հսկա գումար էի ստանում, այն վաղ, երբ որ փողը հիշով կլնի, 72 թվականի, 400 ռուբլի ռոճիկ էի ստանում, որ ստեր նախարարները չէին ստանում, 200-220 էր, այս հայելեկտրոյի բանվորներն էին մի քիչ փող ստանում, 320 բան, դա դժվար փող, մեծ գումար էր, հա? 300-ից ոչ ավելի։ Այո։ Ուրեմն ես 400 էի ստանում։ Վերջը, ասեցի տուն գնալուց ոչ մեկին չպտի ասեմ։ Այդ տունը ինչ էր, 15 ժամ, իլ 18, հյուսիսային բևեռով, ամբողջ այդ հյուսիսը տեսել եք։ Ծայրից ծայր եկա, հասա Մոսկվա, 4 իջավ ինքնաթիռը, ընդեիս նստեցի Երևանի ինքնաթիռը, եկա Երևան, ուրեմն օդանավար գայանից իջել եմ, այդպես ցանց էր, որտեղ սպասողներն էին, ցանցի հետ։ Նա այն տինամ հերսնտի կայնացը։ Կասեցի, հլը չենք շփվում, էլի։ Ասեցի, այ հեր, դու ստե ինչ ես անում։ Ասեց, քեզ եմ սպասում, ճիշտ, այս անառակ որդու այդ պատմությունը, անվարիշտ ասեմ, լկտի ասեմ, եսիմ ինչ ասեմ, ինչ բար գիտեք ինձ ասեք, ճիշտը։ Եվ այս տղեն մի հատ տարօրինակ բան տեսավ, այս հերը վազում է, այդ ժամանակ հայրը երեխեքի մոտ վազելու տենց բան չկար, չի կարելի վազել։ Եվ այս հերը գրկում է։ Բայց երբ նա դեռ շատ հեռվում էր, հայրը տեսավ նրան, գտած, ընդառաջ գնաց, վզովն ընկավ ու համբուրեց նրան։ Եվ որդին նրան ասաց, տես որոշում ա կայացրել, կգնամ, հորս էս բաները կասեմ, չի հասցնում։ Որդին նրան ասաց, հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առջև, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու։ Ինքը պետք է ասեր, նաև ավելացներ, ես եկել եմ, որպեսի քեզ ստրուկի նման ծառայեմ, ես չեմ եկել, որ քո տղենը լեմ, հիշում եք, չի ասում, ինչի համար, որտև հայրը համբուրել է։ Հայրն իր ծառաներին ասեց, անմիջապես բերեք լավագույն պատմությանը հագցրեք նրան, մատանի դրեք նրա ձեռքին, կոշիկներ նրա ոտքերին։ Բերեք պարարտ հորթը, մորթեք, ուտենք, խմենք, ուրախ լինենք, որովհետև իմ այս որդին մեռած էր, կենդանացավ, կորած էր ու գտնվեց։ Մենք ինչ արինք, մենք էլ մի հատ կայնեցինք, եկանք, ասինք Տեր Աստված, իմ անունը Համլետա, ազգանունը Զաքարյան, ես անբարիշտ մարդ եմ, ինչ կլնի, մեղքերը ների։ Ինքն Աստված ասեց, հա, ես քո մեղքերը ներում եմ, կամա կամա գիտությամբ, անգիտությամբ գործած որ լուր մեղքերդ ներում եմ։ Մենք հլե ուզում էինք պատմեինք մեզ եղբայրները, ուսները, ձեռքները դրին, ուսեն ասենք, կարիք չկա, Աստված ամեն ինչ գիտի։ Եվ Աստված ինչ արեց, մի քանի գործողություն արեց, որոնք զարմանալի են։ Ուրեմն այս մարդն եկել է, որ ստրուկ աշխատի, ստրուկը պատմության չի ակնում։ Հիշում եք, այս Հովսեփի հայրը Հակոբը շատ էր սիրում Հովսեփին, ինչ արեց, հատուկ պատմության կարել տվեց, գունագեղ և հապցրեց, սա աղբերները ասին, իս ինչ արը, համենք, նախանձեցին, և ես նշանի համար էր, որպեսի սաղ տենան, որ հայրը սրան շատ ասիրում։ Եվ ես տղեն իմա եկելը, չեմ ամ քանի տարվա վրեն կեղտ կարողալներ, ես չեմ կարա ասեմ ինչոտեր, բայց ես հերը չի ասեմ լվացացրեք, ասում այն պատմությանը, շքերը,
Վերեք սրան հապցրեք։ Սրա մատան, մատանի դրեք, այդ ժամանակ մատանին հենց այնպես բան չէր։ Մատանին դնում էին որպես կնիկ ունեցող մեկը, որ կարող էր կնքել։ Սրան կոշիկ հարցրեք։ Չեմ ասել քանիսն է, իմ տարիքին մի քանի օքի կան, բայց հիշենք, որ ինչ էին հագնում Երևանում եւ գյուղերում հետ պատերազմյան շրջան, կոշիկ մարդիկ չգիտեին էլի, չէ՞, կինոյլ չկար, որ ընդեր նայեն կոշիկ նայեն, ամենա ախմախ բաներն էին հագնում, այդ ժամանակ, այդ տարիները 2000 տարի առաջ հատուկ կոշիկ բերեցին, սրան հագցրեցին, բայց մի ուրիշ բան էլ ասեց, ասեց այդ մսացու եզը, որ պահել ենք, բերեք մորթենք, ուտենք, խմենք ու քեֆ անենք։ Ինչն է քո քեֆի եւ ուրախության պատճառը, հայրիկ։ Հայրն ասում է, իմ էս տղեն կորած էր, գտնվեց, իմ համար, աշխարհի համար ինքը մեռած էր, հիմա կենթանացել է։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այս պատմությունով Աստված մի մեծ դաս է ուզում մեզ տա։ Ասում է, դա դուք ով եք, հլը ձեզ նայեք։ Աստվածաշնչի մեջ գրված է, որ մարդը հեչ ուշադրության արժանի էլ չի։ Ասում է, քո պինչը բռնեմ, մի քանի րոպե, իսկ կմեռնես։ Կմեռնեք, չեք կարող ապրեք։ Աստված մեզ ասում է, տեսեք, երբ որ դուք եկաք Աստծո մոտ, Աստված տիեզերքը ստեղծող Աստվածն էր, ինքը մարմին առավ, ճշմարիտ լույս եկավ աշխարհ, եւ այսօր ուզում է Աստված քեզ վերափոխի, ասում է, Համլետ, հերիքը այդ հին բնությունովդ ինձ պաշտես, ես ուզում եմ, որ դու Աստվածային էություն հագնես, ես չեմ ուզում, որ քո մարդկային իմաստության համոզիչ խոսքերով մոտենաս Աստծուն, ես ուզում եմ, որ դու իսկապես իմաստուն մեկը լինես, եվ ես իմաստուն մեկը լինելու համար մեզ փոքրիկ բան է պետք։ Աստվածային իմաստությունը շատ բարդ ու հեշտ մի բան է։ Աստվածային իմաստությունը հայտնվում է մեր մեջ, եթե մեր մոտ մի քիչ Աստծո երկյուղ ալինում։ Իմ սիրելի քույրեր եւ եղբայրներ, Աստված ես մեծ բաները տալիս է մեզ, մենակ մի հատ խնդրանք ունի։ Ասում է, իմ սիրելի բարիկներ, ես սուրբ եմ, դուք չեք կարող ձեր պղծությամբ ինձ մոտենալ, խնդրում եմ սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ։ Մայր եկեղեցին ինչ ասում, հերիքա ձեզ հաղորդություն տամ, ես 45 օրեր եմ մինչև հաղորդության ավագ 5-7-ին մոտ 45 օր անում, ասում է, այս օրերը մի քիչ էլ մտածեք ձեր ապրած հոգևոր կյանքի համար, մի քիչ էլ խորհեք ձեր սխալների համար, ձեր չար բնավորության գծերը Աստծուն բերելու և փոխելու համար, ոչինչ, որ ձեր մեջ զորություն չկա, խնդրեք և Աստված զորություն կտա այս ամեն բաները անելու, ամեն։